Բարև բոլոր ինձ հետ այս վերքն է։ Այս տեսանյութում կուսումնասիրենք այն հիմնարար աշխարհայացքները, որոնք ձևավորում են մարդու մոտեցումը Աստծո գոյության հարցի եւ ավելի լայն իմաստով իրականության ընկալման նկատմամբ։ Թեիզմը, աթեիզմը եւ ագնոստիցիզմը պարզապես բառերի շողովածու չեն, այլ աշխարհը եւ մարդկության դրանցում բացատրելու տարբեր եղանակներ։ Կարևոր է պարզաբանել, սա հավատքի քննարկում չէ ապօրյա իմաստով կամ ավանդույթների մասին բանավեճ։ Մենք խոսում ենք այն մասին, հիմնարար տեսակետների մասին, թե ինչն է առաջինը գալիս, բնությունը թե նյութական աշխարհը, կամ որևէ աննյութական պատճառ։ Այս տեսանյութում կվերլուծենք այս հասկացությունները եւ կտա կարիքի դիրքորոշումը։ Այն հիմնված է աշխարհի գիտական, մատերիալիստական ընկալման վրա, որտեղ իրականության բացատրությունը փնտրվում է իրականության մեջ, այլ ոչ թե դրանից դուրս։ Բաժանորդագրվեք այս վերկալիքին եւ մենք սկսում ենք։ Ինչ է թեիզմը։ Թեիզմը աշխարհայացք է, որը հիմնված է Աստծո կամ աստվածների գոյության գաղափարի վրա, որպես աշխարհի գերագույն աննյութական պատճառ։ Այլ կերպ ասած, իրականությունը բացատրվում է ոչ միայն բնական օրենքներով, այլև գեբնական սկզբունքի միջամտությամբ կամ նախագոյությամբ։ Դասական թեիզմը Աստծուն դիտարկում է որպես անձնավորություն կամ բանականություն, որը կամ ստեղծել է տիեզերքը, կամ շարունակում է ուղղորդել դրա զարգացումը։ Ավելի լայն իմաստով թեիզմը միշտ ենթադրում է, որ աշխարհն ունի տարբեր նյութական իրականությունից դուրս։ Գոյություն ունի թեիզմի մի քանի հիմնական ձևեր։ Ամենատարածվածը միաստվածությունն է, որը ճանաչում է մեկ Աստծուն, ինչպես օրինակ քրիստոնեության, իսլամի կամ հուդայականության մեջ։ Այստեղ ասված ոչ միայն ստեղծում է աշխարհը, այլև տալիս է դրան օրենքներ, իմաստ եւ բարոյական սկզբունքներ։ Կա նաեւ բազմաստվածություն, բազմաթիվ աստվածների հավատքը, որտեղ բնության տարբեր ուժերը կամ կյանքի ոլորտները կապված են տարբեր աստվածությունների հետ։ Սա բնորոշ է 5 կրոնական համակարգերին։ Դեիզմը անվանցնանում է այստեղ։ Դեիզմում Աստված սովորաբար դիտվում է որպես տիեզերքի գլխավոր նախաձեռնողը։ Նա ստեղծում է աշխարհը, սահմանում դրա օրենքները, բայց չի խանգարում դրա զարգացմանը։ Այնուհետև աշխարհը զարգանում է իր սեփական օրենքների համաձայն ինքնուրույն։ Այս բոլոր ձևերն ունեն մեկ ընդհանուր առանձնահատկություն։ Դրանք ենթադրում են բնությունից վեր կանգնած եւ դրա ծագումը բացատրող ոչ նյութական պատճառի գոյություն։ Ինչ է աթեիզմը։ Աթեիզմը այն դիրքորոշումն է, որ աստվածների գոյությունը ընդունելու հիմք չկա։ Կարևոր է պարզաբանել, աթեիզմն ինքնին հակառակի հավատք չէ։ Իր ամենահիմնական իմաստով այն թեիստական առաջադրանքի մերժումն է։ Այսինքն այն գաղափարի, որ գոյություն ունի գեբնական բանականություն, որը վերահսկում կամ ստեղծում է աշխարհը։ Աթեիզմը հաճախ բաժանվում է երկու ձևի։ Առաջինը այսպես կոչված թույլ աթեիզմն է, սա աստվածների չհավատալու դիրքորոշում է։ Այս դեպքում մարդը կտրականապես չի պնդում, որ աստվածները գոյություն չունեն։ Նա պարզապես բավարար հիմքեր չի տեսնում հավատալու, որ նրանք գոյություն ունեն։ Երկրորդ ձևը ուժեղ աթեիզմն է։ Սա ավելի կոշտ դիրքորոշում է, որը պնդում է, որ աստվածները գոյություն չունեն որպես իրականության իրական օբյեկտներ։ Այս դիրքորոշումը սովորաբար հիմնված է աշխարհի որպես նյութական համակարգի գաղափարի վրա, որը չի պահանջում գեբնական պատճառներ իր բացատրության համար։ Գիտական մատերիալիստական մոտեցման տեսանկյունից աթեիզմը չի հանգում շղթման ուղղակի մերժման համար։ Այն կապված է աշխարհը բնական պատճառներով բացատրելու սկզբունքի հետ, որոնք կարող են ուսումնասիրվել, ստուգվել եւ նկարագրվել օրինաչափություններով։ Պատմականորեն աթեիզմը հաճախ անապնդվել է գիտության զարգացմանը զուգընթաց։ Որքան շատ երևույթներ են բացատրվել բնական ճանապարհով, սկսված մոլորակների շարժումից մինչև կյանքի ծագումը, այդքան քիչ տեղ է մնացել գեբնական բացատրությունների համար որպես անհրաժեշտություն։ Կարևոր է նաև հասկանալ, որ աթեիզմը ավտոնոմ կերպով չի պատասխանում բոլոր փիլիսոփայական հարցերին։ Այն ինքնին փիլիսոփայական ամբողջական համակարգ չէ, սակայն այն սահմանում է հիմնական ուղղություն, խուսափել գեբնականը որպես բացատրական սկզբունք անհարկի ներկայացնելուց եւ հիմնվել նյութական իրականության վրա որպես վերլուծության մեկնարկային կետ։ Ինչ է ագնոստիցիզմը։ Ագնոստիցիզմը դիրքորոշում է, որը պնդում է, որ Աստծո կամ աստվածների գոյության հարցը հիմնովին կամ դեռ հասանելի չէ վերջնական գիտելիքին։ Ի տարբերություն թեիզմի եւ աթեիզմի, որոնք տալիս են ավելի հստակ պատասխաններ, ագնոստիցիզմը կենտրոնանում է հատկապես գիտելիքի սահմանների վրա։
Իր ամենամեղ ձևով ագնոստիցիզմը նշանակում է մենք դեռ չգիտենք, այսինքն մեկը ընդունում է, որ մենք կարող ենք չունենալ բավարար տվյալներ, գործիքներ կամ տեսական հիմքեր վերջնականապես որոշելու գետնականի գոյության հարցը։ Կա նաև ավելի ծանր ձև՝ ուժեղ ագնոստիցիզմ։ Նա պնդում է, որ մարդկային միտքը սկզբունքորեն ի վիճակի չէ արժանահավատորեն պատասխանել այս հարցին, քանի որ այն անցնում է հնարավոր գիտելիքի սահմաններից։ Կարևոր է հասկանալ, ագնոստիցիզմը պարտադիր չէ, որ ժխտում լինի և պարտադիր չէ, որ հաստատում լինի։ Սա գիտելիքի սահմանների մասին դիրքորոշում է։ Ահա թե ինչու այն հաճախ դիտվում է որպես միջակյալ դիրք թեիզմի և աթեիզմի միջև։ Սակայն մատերիալիստական մոտեցման տեսանկյունից այստեղ առաջանում է մի հիմնարար կետ։ Եթե ենթադրենք, որ աշխարհը սկզբունքորեն անճանաչելի է և առանցքային հարցերում, ապա դա իրականում սահմանափակում է գիտության խնդիրը, բացատրել իրականությունը իր օրենքներով։ Գործնականում գիտության զարգացումը ցույց է տալիս հակառակը, այն, ինչ նախկինում համարվում էր անճանաչելի, աստիճանաբար տեղափոխվեց ուսումնասիրման ոլորտ։ Հետևաբար ագնոստիցիզմը կարելի է համարել ոչ միայն որպես չեզոք դիրքորոշում, այլ նաև որպես փիլիսոփայական վերաբերմունք, որ երբեմն ֆիքսում է սահմաններ, որտեղ գիտական գիտելիքները շարունակում են ընդլայնել դրանք։ Որտեղ է սկսվում շփոթությունը։ Թեիզմի, աթեիզմի և ագնոստիցիզմի մասին քննարկելիս հաճախ շփոթություն է առաջանում, քանի որ մարդիկ շփոթում են տարբեր մակարդակներ՝ հավատքը, գիտելիքը և աշխարհը բացատրելու միջոցը։ Արդյունքում այս տերմինները սկսում են օգտագործվել ոչ թե որպես փիլիսոփայական դիրքորոշումներ, այլ որպես հուզական պիտակներ։ Օրինակ, աթեիզմը երբեմն ընկալվում է որպես թշնամական հավատք կամ հոգևոր ամեն ինչի ակտիվ շղթում։ Սակայն խստորեն ասած, դա պարզապես աստվածների գաղափարի որպես իրական էակների ընդունման բացակայություն է։ Այն պարտադիր չէ, որ աշխարհայացք լինի կյանքի իմաստի կամ բարոյականության վերաբերյալ լրացուցիչ պնդումներով։ Իր հերթին ագնոստիցիզմը հաճախ սխալմամբ համարվում է չեզոք կամ ամենահիմնավոր լրելյան դիրքորոշումը։ Սակայն գործնականում սա չի պատասխանում հարցին, այլ այն տեղափոխում է անորոշության ոլորտ, բացատրությունները վերլուծելու փոխարեն շեշտը դնում է այն փաստի վրա, որ հնարավոր չէ հաստատ իմանալ։ Թեիզմը երբեմն հանգեցվում է պարզապես ավանդույթի կամ մշակույթի, չնայած փիլիսոփայորեն այն շատ ավելի լայն դիրքորոշում է աշխարհ բացատրելու փորձ կեպլական աղբյուրի գոյության միջոցով։ Մասնավոր խնդիրն այն է, որ այս դիրքորոշումները հաճախ քննարկվում են այնպես, կարծես դրանք գտնվում են ընտրության նույն մակարդակում, ինչ է կտրում թեիզմը, աթեիզմը, թե ագնոստիցիզմը։ Բայց իրականում սրանք տարբեր տեսակի պնդումներ են։ Թեիզմը որոշակի իրականության գոյության մասին պնդում է, աթեիզմը այս պնդումը ընդունելուց հրաժարվելն է, ագնոստիցիզմը դիրքորոշում է այն մասին, թե արդյոք մենք կարող ենք իմանալ։ Երբ այս մակարդակները շփոթվում են, վերլուծության պարզությունը անհետանում է և քննարկումը վերածվում է կարծիքների քննարկման, այլ ոչ թե կարծիքների հիմքի քննության։ Աթեիզմի այլ տեսակներ և վիճահարույց մեկնաբանություններ։ Աթեիզմի դասական ընկալումից բացի, որպես աստվածների գաղափարի մերժում, ժամանակակից քննարկումներում հաճախ հանդիպում են աթեիզմ կոչվող այլ ավելի անորոշ ձևեր։ Եվ այստեղ է, որ առաջանում է կարևոր կետ։ Աթեիզմ կոչվող ամեն ինչ չէ, որ իրականում հետևողական մատերիալիստական դիրքորոշում է։ Այդպիսի ձևերից մեկը իդեալիստական աթեիզմն է։ Այն արտահայտվում է նրանով, որ մարդը կարող է մերժել անվαντական աստվածներին, միաժամանակ պահպանելով գիտակցության, տեղեկատվության կամ ենթադրաբար նյութ ստեղծող որևէ ոչ նյութական սկզբունքի գերակայության գաղափարը։ Այս դեպքում իդեալիզմը չի մերժվում, այլ փաթեթավորվում է, կրոնական աստծո փոխարեն ներմուծվում է աշխարհի համար վերացական ոչ նյութական հիմք։ Խիստ մատերիալիստական մոտեցման տեսանկյունից սա գետնական բացատրության վերացում չէ, այլ դրա փոխարինումը այլ ձևով։ Մեկ այլ տարածված գիծ է սուբյեկտիվիստական մեկնաբանությունները, որտեղ շեշտը տեղափոխվում է այն գաղափարի վրա, որ իրականությունը գոյություն ունի այնպես, ինչպես գիտակցությունը այն ընկալում, կամ որ իմաստները ստեղծվում են մարդկանց կողմից և աշխարհը ինքնին չեզոք է։ Այստեղ խնդիրն այն է, որ օբյեկտիվ իրականությունը ընկնում է երկրորդ պլան և աշխարհի բացատրությունը սկսում է կառուցվել սուբյեկտի ներքին վիճակների միջոցով։ Վերջին հաշվով սա նաև հանգեցնում է մատերիալիստական ըմբռնումից դեպի իդեալիստական անցման։ Կարելի է առանձին անցնացնել ագնոստիկ չեզոքությունը, որտեղ մենք չգիտենք դիրքորոշումը վերածվում է եզրակացություններ անելու մշտական հրաժարման,
Նույնիսկ այն դեպքում, երբ բավարար գիտական ապացույցներ են կուտակվել երևույթները բացատրելու համար։ Այս դեպքում ագնոստիցիզմը դրդում է լինել զգուշության ժամանակավոր դիրքորոշում եւ դառնում է գաղափարախոսական եզրակացություններից ընդհանրապես խուսափելու միջոց։ Կարևոր է ընդգծել, այստեղ քննադատությունը ուղղված չէ կրոնական հավատքի բացակայությանը, այլ մատերիալիստական մոտեցման փոխարեն անորոշ կամ թաքնված իդեալիստական վերաբերմունքներ դնելուն։ Քանի որ հետևողական վերլուծության տեսակետից հիմնական հարցը միշտ նույնն է, ինչը համարվում է առաջնային նյութը եւ դրա օրենքները, թե այն ենթադրաբար առաջացնող անհյութական էակներն ու սկզբունքները։ Այսպես կարիքի դիրքորոշումը։ Այժմ կարևոր է սահմանել այն դիրքը, որի վրա հիմնվում է այսպես կարիքը։ Սկզբունքը այս է. իրականությունը առաջնային է, օբյեկտիվ եւ գոյություն ունի մեր գիտակցությունից անկախ։ Մատերիալիստական մոտեցումը հիմնված է այն գաղափարի վրա, որ աշխարհը բաղկացած է նյութից եւ դրա փոխհաստեցություններից։ Այս օրենքները անկախ են մարդկային մտքից, ցանկություններից կամ մեկնաբանություններից։ Դրանք գոյություն ունեն օբյեկտիվորեն եւ կարող են ուսումնասիրվել։ Այս համակարգում գիտակցությունը հասկացվում է ոչ թե որպես անկախ, առաջնային, այլ որպես նյութական աշխարհի բարձր կազմակերպված նյութի, այսինքն ուղեղի զարգացման արդյունք։ Այլ կերպ ասած, գիտակցությունը դիտվում է որպես նյութի գործառույթ եւ հատկություն, այլ ոչ թե դրա աղբյուր։ Սա հանգեցնում է հիմնական սկզբունքի. երևույթների բացատրությունը պետք է փնտրել իրականության շրջանակներում, դրա ներքին կապերի եւ օրենքների միջոցով, եւ ոչ թե արտաքին ոչ նյութական պատճառների ներմուծման միջոցով։ Այս մոտեցման մեջ գիտությունը դիտվում է որպես ճանաչողության հիմնական գործիք։ Այն չի տրամադրում բացարձակ վերջնական ճշմարտություն, այլ թույլ է տալիս մեզ հետևողականորեն մոտենալ աշխարհի օբյեկտիվ նկարագրությանը, փորձարկման, պրակտիկայի, տրամաբանական կապերի, կանխատեսումների եւ այլ գիտական մեթոդների միջոցով։ Ահա թե ինչու աշխարհի պատճառները նյութական իրականությունից այն կողմ տարածող ցանկացած բացատրական մոդել քննադատաբար գնահատվում է ոչ թե որովհետև դրանք չսիրված են, այլ այն որովհետև դրանք չեն ավելացնում ստուգելի բացատրություն, այլ փոխարինում են այն աննյութական էակների մասին ենթադրություններով։ Վերջնական արդյունքում ալիքի դիրքորոշումը հանգում է պարզ սկզբունքի։ Եթե երևույթը կարող է բացատրվել նյութական գործընթացների եւ դրանց օրինաչափությունների միջոցով, ապա անհրաժեշտություն չկա այդ գործընթացներից դուրս որևէ բան ներմուծելու։ Ինչու է այսպես կարիքը քննադատում այլ մոտեցումները։ Այսպես կարիքի քննադատությունը ուղղված չէ աշխարհայացքների տարբերություններին, այլ նա թե ինչպես է կառուցվում իրականության բացատրությունները։ Հարցը այն է, թե արդյոք առաջարկվող մոդելը իսկապես բացատրական է, թե այն պարզապես փոխարինում է մեկ չափածուցված պնդումը մեկ այլով։ Երբ աշխարհի բացատրության մեջ ներմուծվում է անստուգելի եւ դիտարկելի իրականության մեջ չդրսևորվող անհյութական էություն, առաջանում է խնդիր։ Նման բացատրությունը չի ընդլայնում աշխարհի մասին գիտելիքները, այլ իրականում դադարեցնում է հետագա վերլուծությունը։ Բնության մեջ պատճառները որոնելու փոխարեն ի հայտ է գալիս արտաքին վերջնական պատճառ, որը լրացուցիչ ուսումնասիրություն չի պահանջում։ Այս պատճառով քննադատվում են այն մոտեցումները, որոնք գերբնականը կամ աննյութականը օգտագործում են որպես բացատրական սկզբունք։ Մատերիալիստական տեսանկյունից սա չի լուծում խնդիրը, այլ այն տեղափոխում է ավելի այնպիսի ոլորտ, որտեղ ստուգումը անհնար է։ Նմանապես քննադատվում են նաև այն դիրքորոշումները, որոնք պնդում են իրականության հիմնական ասպեկտների հիմնարար անճանաչելիությունը։ Եթե որոշակի հարցեր հայտարարվում են անհասանելի գիտելիքի համար, դա արդյունավետորեն սահմանափակում է բացատրական մոդելների մշակումը եւ սահմանում սահմաններ, որտեղ գիտական պրակտիկան ցույց է տալիս դրանց ուսումնասիրման հնարավորությունը։ Քննադատվում են նաև այն մեկնաբանությունները, որոնք գիտակցությունը կամ վերացական կատեգորիաները հայտարարվում են նյութի համար առաջնային։ Այս դեպքում բացատրության հիմքը տեղափոխվում է իրական աշխարհի փոխարեն որպես վերլուծության մեկնարկային կետ, վերածվում է ածացալ երևույթ եւ դրա միջոցով փորձ է արվում բացատրել իրականությունն ինքնին։ Ամփոփելով այսպես կարիքի դիրքորոշումը հիմնված է մատերիալիստական ամբողջման վրա, իրականությունը օբյեկտիվ է, գոյություն ունի գիտակցությունից անկախ եւ պետք է բացատրվի իր սեփական օրենքներով եւ գործընթացներով, որոնք հասանելի են գիտական վերլուծության համար։ Հավանեցիք տեսանյութը, ուրեմն կիսվեք նրանով ձեր էջերում։ Դիտեք նաև ինչ է թեիզմը, աթեիզմը եւ ագնոստիկը, տեսանյութը հղումը տեղադրված է նկարագրությունների մեջ։ Ի դեպ դա ալիքի առաջի տեսանյութն է, պատրաստված դեռևս 5 տարի առաջ։
Կարող եք դիտել եւ զուգահեռներ տանել այս տեսանյութի հետ։ Մինչ հանդիպում։